Բարև ձեզ, եթերում Արեմտյան Հայաստանի հեռուստատեսությունը ներկայացնում աշաբաթվա լուրերի ամփոփիչ ծրագիրն Արցախի բարբառավը։ Հա, Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի, որովհետև գոյություն ունի Արցախ Հանրապետություն, Արտակ Բեգլարյան, Արեմտյան Հայաստան, Դերսիմա բնությունը, Եվրոպեն խորհրդին գլխավոր քարտուղար Խորվատ Մարիա Պեչինովիչ Բուրիչն, Քեցալա Երևանը Արեմտյան Հայաստանը հայերի ցեղասպանության հուշահամալիր, Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը Վաշինգտոն կոնգրեսականների ներկայացրալ Ադրբեջանը ատելություն տարածելի քաղաքականություն ավարում։ Ֆրանսիա Ավրորայի արևածագը ֆիլմին համաշխարհային պրեմիերան է իննյան։ Արցախի Հանրապետության պետական նախարար Արտակ Բեգլարյանը Ադրբեջանի նախագահ Ալիևին Արցախի վերաբերյալ հերթական սոթ հայտարարություններին պատասխանատվալ։ Հա, Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի, որովհետև գոյություն ունի Արցախի Հանրապետություն, ուտա միջազգային իրավունքի սուբյեկտ է։ Ադրբեջանի Ղարաբաղյան հակամարտությունը կարգավորվել չի ու կարգավորվելու չի այնքան վաղ, մինչև Ադրբեջանը հաշվի չառնի Արցախի բնիկ ժողովրդի ինքնորոշման անկոտրում իրավունքը, գիրելա Բեգլարյանը։ Արցախի պետնախարարի խոսքը ավելի լավ կիներ, եթե Ալիևը ավելի շատ մտածար Ադրբեջանի սահմանադրությամբ յուրան վերապահված լիազորություններին բարեխիղճ ձևով ընելի մասին, հայերի իրավունքների մասին մտահոգվելի փոխարեն։ Արեմտյան Հայաստանը Դերսիմ քաղաքի ցենտրին հատվածը մինգել թաղամասնեն ամեն սեզոնի ղաշենք տարբեր գույն էին ինում։ Անտառները շտեղ զբոսաշրջիկների հիմնական աշտանն ընկինամ, զարմացնում են իրանց գույներավը ու բնության սիրահարներին հետի հիմնական քինալի տեղ ընտառնում։ Այցելուներն թթվածնավ հարուստ անտառներում նա ժամանակը անցկացնում, շտեղ կենթանական աշխարհներ է բազմազան՝ վայրի էձեր, գորշ արջեր, լուսաներ եւ այլն։ Հունիսի 16-ին Հայաստանը ընկած Եվրոպեն խորհրդին Խորվաթիայի գլխավոր քարտուղար Մարիա Պեյկինովիչ Բյուրիչի գլխավոր ասպատվիրակությունը Քեցալա Երևան գտնվող հայերի դեմ իրագործված ցեղասպանության զոհերի հուշահամալի։ Իրանց ուղեկցել է Հայաստանի փոխարտգործնախարար Պարուր Հովանիսյանը։ ԱՄՆ Կապիտոլիումի շենքում հունիսի 16-ին Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանին ու Կոնգրեսի հայկական հանձնախմբի մի շարք անդամներին հանդիպում քննարկումն այլել։ Սրա մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանության գրասենյակը։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը կոնգրեսականներին ՄԻՊ հաստատության ռազմագերիներին ու պահող քաղաքացիական անձանցընտանիքներին հետ տարվող գործերն է ներկայացրել։ Ադրբեջան պահող ռազմագերիների ու այլ քաղաքացիների անձ հայրենադարձման հարցը ներկայացրել։ Դա Ադրբեջան ինստանցնած միջազգային պարտավորությունն է։ Հումանիտար հարցերին շարքումը Քրիստինե Գրիգորյանը ներկայացրել է անհետ կորած անձանց ընտանիքներին ու տեղահանված անձանց խնդիրներ։ Կոնգրեսականները շնորհակալություն են հայտնել մարդու իրավունքների պաշտպանին կարևոր հարցերով հետևողական աշխատանքներին հետի ու խնդիրներ լուծելու ուղղությամբ իրանց ջանքերը շարունակելի պատրաստակամություն են հայտնել։ Ավրորայի արևածագը Ավրորա Մարդիգանյանի կյանքի մասին պատմական անիմացիոն վավերագրական ֆիլմը 1915 թվականին Մարդիգանյանը բախվալա հայերի ցեղասպանության սարսափներին, բախտի բերումով Մարդիգանյանը փախալա Ամերիկա։ Զորյան ինստիտուտի նպատակը այս ֆիլմը յուրան բանավոր պատմության վկայությունը մեծ էկրանին յերան նշան ստալնա։ Ֆիլմի ռեժիսորը Իննա Սահակյանն է, պրոդյուսերը Բարս Մեդիանն է։ Սա հայերի ցեղասպանությունը վերապրածներին այս անգնահատելի պատմությունն հայտնի սրքերի սկիզբն է։ Ավրորայի արևածագը ֆիլմին համաշխարհային պրեմիերան Ֆրանսիա Անսի միջազգային հեղինակավոր անիմացիոն ֆիլմերի փառատոնումն է իննան այս շաբաթ։ Մհենգ Սարգիս Ավետիսյանի երգը նվիրում ենք մեր սիրելի դիտորդներին, կտեսնվինք հաջորդ շաբաթ։ Հայոց սարեր շողն է պատել դաշտերը կանաչ մանյակ, հայոց սարեր շողն է պատել դաշտերը կանաչ